Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում ենք կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հարությունյան, դուք ինձ լսում եք եւ հուսով եմ լավ եք։ Լսում եմ եւ լավ եմ։ Եվ այսպես մայիսին հեռահար կրթությունը շարունակվելու է, մենք կարող ենք արդեն մի փոքր ամփոփել, թե այս 1.5 ամսվա ընթացքում հեռահար կրթության, մասնավորապես դպրոցներում, հեռահար կրթության ինչ փորձ ենք մենք կուտակել։ Հեռահար կրթությունը շարունակվելու է նաեւ մայիսին եւ հիմա էլ շարունակում են։ Մենք արդեն որոշակի արձանագրումներ արել ենք եւ պետք է ասենք, որ մեզ հիմնականում հաջողվել է ապահովել կրթական գործընթացի շարունակականությունը, ինչը կրթական իրավունքի կարևորագույն բաղադրիչներից մեկն է։ Մենք շատ ձեռքբերումներ իրականում ունեցանք այս 1.5 ամիսների ընթացքում եւ ըստ էության դա օգտագործեցինք որպես հնարավորություն մի քանի առումներով։ Նախ ամենասկզբից ասացինք, որ սա համազգային պիլոտային ծրագիր է եւ այդ պիլոտային ծրագրի ընթացքում մենք ունեցանք մի իրավիճակ, երբ մեր մասնագետները, որոնք նախկինում գուցե որոշակի գործիքների չէին տիրապետում, հիմա սկսեցին տիրապետել, մենք ստեղծեցինք նյութեր, բովանդակություն, որը գուցե երկար տարիների ընթացքում ստեղծեինք, չունենալով նման խիստ մեծ անհրաժեշտություն, հիմա այդ բովանդակությունը ստեղծվել է եւ ստեղծվում է, եւ ըստ էության մենք հիմա, եթե մեր կառավարության ծրագրով 2021 թվականին վերջնական եւ ամբողջական ներդրված պետք է ունենանք հեռավար մեթոդով կրթական ծրագրեր իրականացնելու հնարավորությունը, ապա հիմա շատ ավելի շուտ կարող ենք դա անել։ Այդ հեռավար կրթությունը ցույց տվեց նաև ավելի ցայտուն դարձնեց աշակերտների սոցիալական անհավասարությունը, որովհետև երբ գալիս են բոլոր դասարան, դե բոլորը դասարանի երեխաներ են։ Իսկ այստեղ նույնիսկ Երևանում ոչ բոլորը ունեն սմարթֆոններ, ել չխոսենք ուրեմն մարզերի մասին, որտեղ կա եւ սմարթֆոնների եւ այլ գործիքների եւ նաև կապի խնդիրը։ Այո, այդ խնդիրներն էլ կային եւ մենք դա ամենասկզբում արձանագրեցինք։ Եվ դա ըստ էության մեր ուշադրության կենտրոնում մնաց ինտերնետ կապի հետ կապված մենք մի շարք պայմանավորվածություններ ունեցանք կապի օպերատորների հետ եւ նրանք ընդառաջեցին եւ աջակցեցին մեզ եւ մենք ունեցանք մի իրավիճակ, երբ այն ռեսուրսները, որոնք օգտագործում են մեր աշակերտները, ուսանողները, ըստ էության անվճար դարձան նրանց համար, այսինքն այդ կայքեր մտնելը եւ այդ ռեսուրսներից օգտվելը լրացուցիչ տրաֆիկ չէր տանում մեր աշակերտներից, սովորողներից։ Բացի այդ, նրանք շատ մատչելի սակագներ են սահմանել հիմա եւ յուրաքանչյուր աշակերտ կամ ուսանող կարող է դրանից օգտվել։ Մի փոքր չէ, շատ ավելի լուրջ է խնդիրը սարքերի հետ կապված, որովհետեւ ըստ էության մենք արձանագրեցինք, որ ավելի քան 20,000 սովորողի դեպքում ունենք այս իրավիճակը, երբ սարքերի հասանելիություն կա։ Այդ խնդիրը մի քանի ուղղություններով մասամբ իրենց լուծումը ստացան։ Մասնավորապես մենք կազմակերպեցինք հավաքագրում սարքերի եւ այս պահին արդեն ինձ քիչ առաջ ասացին, որ 1500 սարք այս ընթացքում հավաքագրվել է եւ բաշխվում է մարզերում։ Բացի այդ, բոլոր այն աշակերտները, որոնք այս պահին հեռավար կրթության մեթոդով կրթություն չեն ստանում սարքերի պատճառով, մասամբ ուսուցիչները տարբեր մեթոդներով փորձում են դա լրացնել, այլ մեթոդներ էլ են կիրառվում, բայց մենք ասել ենք, որ տարվա վերջում մենք ամփոփումները կանենք եւ լրացնելու համար ուրեմն բաց թողնվածը պահուստային, այսպես ասած, մեկ շաբաթ կսահմանենք օգոստոսի վերջում եւ սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին շաբաթ օրերին, որ այն երեխաների դեպքում, այն աշակերտների, սովորողների դեպքում, երբ հնարավոր չի եղել ուրեմն հեռավար կրթություն իրականացնել կամ մասամբ է դա հնարավոր եղել իրականացնել, դա լրացվի, որ մենք գիտելիքի առումով էլ շարունակականությունն ապահովենք։ Բուհական կրթությունը հեռավար, ես պատկերացնում եմ, նաև որպես դասախոս, ես ասում եմ, այս բանը կարդացեք չաթով կամ ասում եմ, հետո այս բանը գրեք այդ ձեր կարդացածի մասին, ես ստուգեմ եւ այսպես մենք անդադ կապի մեջ ենք։ Նաև ավագ դպրոցում եմ պատկերացնում, որ այդպես հնարավոր է, բայց 20, 25, 30 երեխայի
պահել ավելի ցածր ուրեմն տարիքի, պահել նրանց ուշադրությունը հեռավար կարգով, ես ճիշտ ասած չեմ պատկերացնում։ Ինչպես է դա մեր ուսուցիչներին հաջողվում։ Հավատացեք, որ եթե առաջին օրերին որոշակի խնդիրներ կան, հիմա թե ուսուցիչները շատ հմտացել են այս առումով, նրանց մի մասը իրականում նաև նման գործիքներին տիրապետելու, հմտությունները սովորելու հնարավորություն նախկինում են ունեցել, բայց հիմա ըստ էության մենք այս առումով խնդիրներ չենք արձանագրում, այսինքն հիմնականում ուսուցիչների գերակշիռ մեծամասնությունը կարողացել է այս խնդիրը լուծել եւ աշակերտների նաև գերակշիռ մեծամասնությունը հաճույքով է մասնակցում այդ դասերին, ասեմ ավելին, մեր դիտարկումները մասնավորապես ծնողների հետ շփումների արդյունքում ցույց է տալիս, որ այս մեթոդն էլ հեռավար մեթոդով կրթություն իրականացնելը նույնպես իր դրական կողմերը ունի, որովհետեւ աշակերտների մեծ մասը նախկինում այս գործիքը, ուրեմն այս սարքը դիտում էր որպես խաղերի միջոց, հիմա ըստ էության նա տեսավ, որ սա նաև կրթություն իրականացնելու միջոց է, հնարավորություն է եւ հաճույքով օգտագործում է դա, ասեմ ավելին, որ նրանք նաև նրանց մի մասը իրենց ուսուցիչներն են աջակցում, եթե որոշակի տեխնիկական խնդիրներ են ունենում, որովհետև մեր փոքրերը, աշակերտները շատ ավելի հմտացած են այս սարքերը օգտագործելու առումով։ Լավ, բարեխիղճ, ստեղծագործական մոտեցում ունեցող ուսուցիչները հիմա ավելի շատ էներգիա են ծախսում այդ հեռավար դասերի համար, քան առկա դասերի համար։ Դա ակնհայտ է, որովհետև պետք է անդադ մտածես ինչ-որ նորարարություններ։ Բայց դա թողնված է ի վերջո ուսուցիչների խղճին եւ եթե ուսուցիչը որոշել է կոպիտ ասած գլուխ պահել, դրան ոչ ոք չի կարող խանգարել, այդպես չէ։ Ընդհանրապես հանրակրթության ոլորտում պետք է առավելագույնս անել ուսուցչին վստահելու համար եւ նման միջավայր ստեղծելու համար, որովհետեւ չլինի հեռավար կրթությունը, լինի առկա դասերը, որոնք տեղի են ունենում դպրոցներում։ Եթե ուսուցիչը նման տրամադրվածություն ունի, ապա այնտեղ էլ կարող է գլուխ պահել, բայց ես ձեզ պետք է ասեմ, որ մեր ընդհանուր դիտարկումները ցույց են տալիս, որ մենք նման իրավիճակ չունենք այս տիպի կրթություն իրականացնելիս եւ ուսուցիչների գերակշիռ մեծամասնությունը պարտաճանաչ կերպով իրականացնում է հեռավար կրթությունը։ Իհարկե առանձին դեպքեր ունենք, ես էլ ինքս երբ որ պատահական այսպես հարցումներ եմ անում, տեսնում եմ, որ որոշ դեպքերում գլուխ պահել կա, բայց մենք ըստ դեպքերի եւ ըստ իրավիճակների միջոցներ ձեռնարկում ենք, որպեսզի պատշաճ կերպով իրականացվեն ծրագրերը, այն ծավալը, որ նախատեսված է այս կիսամյակի համար պատշաճ կերպով իրականացվի եւ մենք եւ ուսուցիչները լրացուցիչ անհրաժեշտություն չունենանք եւ դպրոցները եւ երեխաները եւ նրանց ծնողները անհրաժեշտություն չունենանք դա լրացնելու արդեն հաջորդ տարեսկզբին ուսումնական տարեսկզբին Դուք ասում եք, որ սեպտեմբեր-հոկտեմբերին կլինեն պահոստային օրեր, նախ դուք վստահ եք, որ սեպտեմբեր-հոկտեմբերին չի լինի արտակարգ իրավիճակ, դրություն։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ մենք առաջիկայում կվերադառնանք նորմալ գործընթացներ, թեպետ եւ ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհում որոշակի վատ վերլուծություններ կան այն առումով, որ այս իրավիճակը կարող է երկարացվել, անորոշությունները իրականում մեծ են եւ մեր որոշումները կայացնելիս նաեւ որոշակի խնդիրներ ենք ունենում հենց այդ անորոշության հետ կապված, բայց այս պահին մենք գործում ենք այն տրամաբանությամբ, որ այս կիսամյակում դասերը ավարտվելու են հեռավար կերպով, իսկ հաջորդ կիսամյակի համար արդեն այդ կիսամյակին մոտ որոշումներ կկայացնենք։ Լավ, ենթադրենք, որ սեպտեմբերին երեխաները գնացին դպրոց։ Արդյոք այն, որ թողնված է շաբաթ օրը որպես պահոստային օր, չի նշանակում, որ դուք ընդունում եք, որ կրթությունը ինչ-որ չափով կիսադեր այս կիսամյակում։ Դա օբյեկտիվ իրականությունն է եւ ես արդեն ասացի իմ խոսքի մեջ, որ դպրոցները եւ ուսուցիչները իրենք պետք է որոշեն, որ այն հատվածները, որտեղ ծավալը չի փակվել կամ եղել են խնդիրներ, կօգտագործեն այդ պահոստային օրերը։ Իհարկե մենք ամենևին այսպես պատրանք չունենք, որ 100%-ով
սա հնարավորություն է տալիս հեռավար կրթությունը հնարավորություն է տալիս ամբողջ ծավալը փակելու եւ ուսուցիչները, մանկավարժական խորհուրդները, դպրոցների ղեկավարությունը կուսումնասիրի արդյունքները կամփոփի եւ ըստ անհրաժեշտության որոշումներ կկայացնի, թե որքան է պետք լրացնել եւ արդյոք պետք է լրացնել։ Մենք էլի ենք ասում, եթե եւ նախարարության դիրքորոշումն է, եթե մենք այս գործընթացում չվստահենք ուսուցչին, ապա մեր ծրագրերը իրականություն չեն դառնա, որովհետեւ ցանկացած դեպքում, եթե միտված են թերացումների, ապա այդ թերացումները տեղի կունենան, մենք մեր արձանագրումները այնպիսին են, որ նման թերացումները քիչ են շատ։ Դպրոցում մի աստիճանից մյուս տեղափոխվելու, ինչպես նաև ավարտական քննությունները չեն լինելու եւ գնահատականները, որքան հասկացա, լինելու են մարտի 13-ի դրությամբ, ուրեմն իրավիճակի հիման վրա։ Այսինքն, տարվա վերջում գնահատականները տրվելու են տարվա կեսի տեսանկյունից։ Այո, այդպիսի որոշում կա, քննությունները չեն լինելու փոխադրման մի մակարդակից մյուս մակարդակ, խոսքը վերաբերում է 4 դասարանին եւ 9-րդ դասարանին, ինչպես նաեւ նման քննություններ չեն լինի 10-11-րդ դասարաններում։ Եվ արդյոք ուրեմն եթե երեխան չի աշխատել կես տարի, բայց լավ է աշխատել մինչև մարտի 13-ը, այդ գնահատականները արդար կլինեն։ Մենք մեր որոշումները կայացնելիս ասել ենք, որ ելնում ենք մեր երեխաների լավագույն շահերից եւ ըստ էության մենք արձանագրում ենք, որ մինչեւ մարտի 13 ամբողջ գործընթացը եղել է լիարժեք եւ այնտեղ որոշակի իրավիճակներ ենք սահմանել, երբ օրինակ այդ ժամանակահատվածի համար եթե չունեն գնահատականներ, ապա գնահատականը կլինի նախորդ կիսամյակին, եթե օրինակ ավարտական դասարաններում քննությունը ես մոռացա 10-րդ 12-րդ դասարանում նույնպես քննություններ չկան ավարտական, եթե քննությունը հանձնել են նախորդ կիսամյակին եւ դրա փոփոխության անհրաժեշտություն ունեն, ապա իրենք կարող են ընտրություն կատարել իրենց հօգուտ իրենց կիսամյակային գնահատականի, բայց այստեղ շատ կարեւոր մի արձանագրում կա։ Երբ որ մենք ասում ենք սա հնարավորություն է, սա նաեւ որոշակի առումով հեղափոխություն է կրթական համակարգում, որովհետեւ արդեն 2 օր տեղի ունեցող քննարկումները շատ հստակ թույլ են տալիս ասելու, որ մենք ունենք մի մտայնություն, որ կրթական համակարգի գլխավոր նպատակը կամ որոշ այսպես ծնողների դեպքում կամ ուսուցիչների դեպքում գլխավոր նպատակը գնահատականը դա այդպես չէ։ Մենք սրանով պետք է արձանագրենք, որ գնահատականը արդյունք է եւ ըստ էության ամբողջ այս գործընթացը միտված է նրան, որ մենք մեր երեխաներին պատշաճ գիտելիք եւ հմտություններ տանք եւ ընդհանուր արձանագրումներում ես տեսնում եմ, որ ուսուցիչների մեծամասնությունը հենց այս դիրքորոշման կողմնակիցն են, որ սա գիտելիքի եւ հմտությունների փոխանցման միջոց է, իսկ գնահատականները ամենևին պետք չէ ֆետիշացնել եւ ողբերգություններ սարքել սրանից, որովհետև շատ հաճախ ես տեսնում եմ, որ կրթական գործընթացները այդպես ֆետիշացվում են եւ ըստ էության այդ բացասական տրամադրվածությունը գնահատականի նկատմամբ այսպես մոլուսկային զգացմունքները փոխանցվում են նաեւ երեխաներին։ Մեր աշակերտների մեծամասնությունը սովորում է հենց ելնելով նայած, որ իրեն պետք է գիտելիք եւ հմտություններ եւ գնահատականը պարզապես դրա արդյունքն է, այլ ոչ թե ինքնանպատակ եւ նպատակ։ Մի տեխնիկական հարց, մարտի 13-ի գնահատականները լինելու են էլեկտրոնային մատյաններում, արդյոք բոլոր դպրոցները ունեն էլեկտրոնային մատյաններ։ Բոլոր դպրոցները ունեն էլեկտրոնային մատյաններ, մենք այդ համակարգը ներդրեցինք եւ խնդրեցինք, որպեսզի կազմակերպիչները, այս դեպքում դպրոցի տնօրենները կազմակերպեն, որպեսզի գնահատականները մինչև որոշակի ժամանակահատված անցկացված լինեին այդ մատյաններում եւ ըստ էության մենք ամբողջ պատկեր ունենք այս պահին։ Միասնական քննությունը եւ ընդունության քննությունները դրանք տեղի ունենալու, ինչ պետք է անել այս քննություններին դիմորդների եւ ընդունողների անվտանգությունն ապահովելու համար։
Մենք այս որոշումը կայացնելիս շատ սերտ համագործակցել ենք եւ շարունակել ենք համագործակցել առողջապահության նախարարության հետ իրենց համապատասխան ցուցումները ստանալու համար։ Ես վստահ եմ, որ անցած 1.5-2 ամիսներին, երբ որ կորոնավիրուսը սկսեց տարածվել, մեր բնակչության մեծամասնությունը արդեն որոշակի հմտություններ ձեռք է բերել կորոնավիրուսի դեմ պայքարելու եւ արդյունավետ պայքարելու համար, դրանք դիմակներն են, ախտահանումն է, ուրեմն ձեռնոցներն են եւ այլն, եւ հիմա մենք նաեւ մեր կողմից համապատասխան ջանքեր պետք է գործադրենք, որ քննությունների ժամանակ համապատասխան հեռավորությունները պահպանենք, կուտակումներ թույլ չտանք, ախտահանումները տեղի ունենան, դիմակներ լինեն եւ այն բոլոր ամբողջ գործիքակազմը, որ այս 1.5 ամիսների ընթացքում մեր կյանքի անբաժանելի մաս է դարձել։ Իսկ ժամկետները ընդունելության եւ միասնական քննությունների դրանք արդեն պարզ են։ Դրանք լինելու են հուլիսի առաջին 10-օրյակում։ Բուր դիմելու ձևը այս իրավիճակում փոխվում է, այսինքն բոլոր տեսակի դիմումները լինելու են առցանց։ Ես պետք է ասեմ, որ դրա ընդունելության ամբողջ գործընթացի հետ կապված վերջնական որոշումը առաջիկա օրերին կլինի եւ մենք խոստացել ենք ապրիլի 30-ին հայտարարել եւ ամբողջ գործընթացը նկարագրել, բայց այո, ամբողջ այդ գործընթացը դիմումների ընդունման լինելու է առցանց։ Դուք խոսեցիք էլեկտրոնային մատյանների մասին, եւս մեկ հնարավորություն փորձարկելու էլեկտրոնային մատյանները, ըստ էության հիմա համարյա թե վերջնական որոշում ունենք, որ սեպտեմբերից ամբողջ Հայաստանի Հանրապետությունում կլինեն բացառապես էլեկտրոնային մատյաններ։ Մենք արդեն հավելվածներ ենք ստեղծում դրանց համար, որ ուսուցիչների համար շատ ավելի հեշտ լինի օգտվելու այդ դասամատյաններից եւ ըստ էության իրենց աշխատանքի սովորական մի գործիքը դառնա։ Նաեւ մենք ամեն ինչ անելու ենք, որ բոլոր այն թղթային լրացումները, որոնք կամ պարտադիր թղթային լրացումները կամ փաստաթղթերի լրացումը առավելագույնս էլեկտրոնային դարձնենք, որ համ ուսուցիչների համար հեշտ լինի, համ էլ դրանց քանակը կրճատենք։ Ավարտական ատեստատը նույնպես էլեկտրոնային կլինի, թե մարդիկ այնուամենայնիվ կգնան կստանան ձեռքով դա։ Ընդունելության հայտերը ներկայացնելիս առաջին փուլում ատեստատների միջին գնահատականն է մեզ անհրաժեշտ լինում, որովհետեւ մրցույթը իրականացնենք, այսինքն թղթային տարբերակները այդ պահին անհրաժեշտ չեն լինելու, հետագայում արդեն երբ որ որոշակի փաստաթղթերի ընդունում լինի արդեն ընդունելության քննություններից հետո, այն ժամանակ թղթային տարբերակները անհրաժեշտ կլինեն։ Համենայն դեպս այս պահին, բայց մենք աշխատում ենք, որ համակարգը ամբողջությամբ թվային տիրույթում լինի եւ քիչ շփում լինի։ Որքան հասկանում եմ, շրջանավարտների մի մասը արդեն դիմել է բուրերին եւ դեռ հնարավորություն կունենան։ Նախ ինչքան եւ ինչպես են արդեն եղած դիմումները եւ նոր դիմումները համադրվելու։ Կեսը կլինի թղթային, կեսը կլինի առցանց։ Չէ, թղթային չի լինի, եղել է առցանց հայտագրում դպրոցների կողմից ըստ աշակերտների հայտերի, բայց հիմա մենք նոր հարթակ ենք ստեղծում, որովհետև իրավիճակը այնուամենայնիվ փոխվել, որոշակի գործընթացներ են տեղի ունեցել, որը ստիպել է այս կամ այն աշակերտին մտափոխվել եւ դիմումի այլ հայտ ներկայացնել, բացի այդ պայմանավորված սահմանափակումներով որոշ մեր պատանի եւ երիտասարդ քաղաքացիներ հնարավորություն չեն ունեցել լրացնելու հայտերը ամսի 25-ից մայիսի մինչեւ հունիսի 15-ը, եթե չեմ սխալվում, ժամկետներ ճշտենք եւ լրացուցիչ կասենք, այդ հայտերը նորից լրացնելու հնարավորություն կլինի։ Բացի այդ պետք է ասեմ, որ բոլոր այն աշակերտները եւ ծնողները, ովքեր վճարել են 3 քննության համար, իրենց 2 քննության համար վճարված գումարը հետ կփոխանցվի։ Արդյոք մեկ քննություն հանձնելը չի գցի ուսանողների, ապագա ուսանողների որակը, որը ընդունենք առանց այդ էլ առանձնապես բարձր չէ։ Նայեք, մենք բոլոր որոշումները կայացնելիս պետք է ելնենք այն իրավիճակից, որ ունենք, եւ ըստ էության պետք է արձանագրենք, որ մենք ապրում ենք աննախադեպ արտակարգ պայմաններում եւ մենք ամենևին այսպես չենք մտածում,
որ կարող ենք 100%-անոց գործընթացներ իրականացնել եւ օգտվում ենք բոլոր այն հնարավորություններից, որոնք ստեղծում ենք եւ ունենք կորոնավիրուսի տարածման այս դարաշրջանում եւ մեկ քննության ըստ էության կային առաջարկներ, որ ընդհանրապես քննություններ տեղի չունենան, բայց մենք ուրեմն որոշում կայացրեցինք, որ մեկ քննություն անցկացվի, որ այն արդյունքները ավելի օբյեկտիվ լինեն։ Եվ մենք նաև լրացուցիչ գործիքներ կստեղծենք, որ արդեն բուհ ընդունվելուց հետո ռոտացիոն համակարգ շատ ավելի շուտ գործի, եւ եթե որոշակի ոչ օբյեկտիվ իրավիճակներ են ստեղծվել ընդունելության ժամանակ, արդեն դրանք շտկվեն նաև բուհերում, թեպետ այն գործընթացները, որ տեղի են ունենում, մեզ վստահություն են ներշնչում, որ ըստ էության մեկ քննությունն էլ հիմնականում կարող է արտացոլել ուժերի հարաբերակցությունը դիմորդների շրջանում։ Արդյոք իմանալով, որ ընդունվելը ըստ էության հեշտ է, հա, եւ մեկ քննություն է պետք անցնել, բոլորը չեն ցանկանա դառնալ, չգիտեմ, բժիշկ կամ իրավաբան, կամ չգիտեմ հիմա որ մասնակցություններն են մոդայիկ եւ ենթադրաբար եկամտաբեր։ Կարող են ցանկանալ, բայց պետք է նաեւ հաշվի առնել, որ կան կոնկրետ ուրեմն դիմորդներ, որոնք կոնկրետ մասնագիտությունների համար պատրաստվել են եւ լավ են պատրաստվել եւ ըստ էության սովորական մրցակցություն կլինի այն ժամ, ինչպես հիմա, այնպես էլ սովորական պայմաններում։ Օրինակ բժշկականում որ մեկ քննություն են հանձնելու, կենսաբանություն, քիմիա, չգիտեմ, այսինքն դա բուհն է որոշում, թե նախարարությունը։ Նայեք, ես այստեղ ուզում եմ, որ շատ հստակ լինի։ Այն առարկաների այն մասնագիտությունների դեպքում, որտեղ հստակ նշված է, որ օրինակ 3 քննություն պարտադիր է, նախարարությունը իրեն իրավունք կվերապահի սահմանելու դրանցից մեկը։ Բայց այն մասնագիտությունների դեպքում եւ ոչ միայն բժշկականում, այլ շատ այլ ուրեմն բուհերում, որտեղ ուրեմն կորոշ նախկինում որոշվել է եւ մեր դիմորդը պարապել է այս կամ այն առարկան, այսինքն եղել է կամ ընտրական առարկա, ապա մրցութային կլինեն երկու առարկաներն էլ, այսինքն ինքը դիմորդը կընտրի, թե որ առարկան հանձնի։ Եվ դա կլինի գրավոր քննություն, բանավոր քննություններ չեն լինելու։ Ուրեմն այնտեղ ըստ էության հիմնական դեպքերում դրանք գրավոր են լինելու, եթե չեմ սխալվում, որոշ մասնագիտությունների դեպքում այնուամենայնիվ բանավորը կլինի, մենք լեզվի բանավոր քննությունները հանել ենք եւ դրանք չեն իրականացվելու, բայց որոշ սպეციფიկ մասնագիտությունների դեպքում, եթե չեմ սխալվում, ուրեմն բանավոր քննություն կլինի, դրա մասին ամսի 30-ին էլ կհայտնենք։ Ես չեմ պատկերացնում ինչպես է ջութակահարը օրինակ գրավոր քննություն հանձնում։ Դե մենք հենց այդ նրբությունները քննարկում ենք, որ առավելագույն օբյեկտիվ պատկեր ստանանք։ Միջպետական բուհական ուրեմն պայմանագրերով ընդունելությունները այստեղ կարող են լինել տարբեր պահանջներ եւ տարբեր պայմանավորվածություններ, սա ինչ որ մի բանի պետք է բերվի, թե ամեն դեպքում տարբեր մոտեցումներ են լինելու։ Չէ, մենք արձանագրել ենք, որ կունենանք տարբեր մոտեցումներ, որովհետեւ աշխարհում եւ այն երկրներում, որոնց հետ մենք ունենք միջպետական պայմանագրեր եւ պայմանավորվածություններ, իրավիճակը տարբեր է եւ յուրաքանչյուր երկիր ըստ իր պետությունում արկա իրավիճակի որոշումներ է կայացնում, նույնպես բարդ գործընթաց է եւ այսպես առանձին որոշումներ պետք է կայացնենք, դա զգալի բարդացնում է նախարարության գործը, բայց պետք է նորից ելնենք մեր դիմորդների շահերից, դիմորդներն էլ իրենք այս ընթացքում պետք է նույնպես հնարավորություն ունենան որոշում կայացնելու, եթե այս կամ այն երկիրը դիցուկ 1 տարի չի ընդունելու ուսանող կամ փակ է լինելու, մենք պետք է այդ դիմորդին հնարավորություն տանք նաև Հայաստանում ընդունվելու հնարավորություն ունենան։ Զուր ժամկետների համար ասեմ, որ ամսի 30-ից հայտարարելուց հետո դիմորդները մոտավորապես 1-1.5 ամիս կունենան որոշելու թե որ բուհն են դիմելու, ինչ մասնագիտություն են ընտրելու եւ լիարժեք 2 ամիս կունենան նախապատրաստվելու այդ մեկ եւ իրենց համար այս պահին որոշիչ քննությանը։
Քննությունների ժամկետները արդյոք համաձայնեցված են Պաշտպանության նախարարության հետ, որովհետև տղաների համար դա շատ կարևոր է հարց։ Այո, մենք համաձայնեցրել ենք այդ ժամկետները եւ ըստ էության մեր գործողությունները այն տրամաբանության մեջ ենք կառուցել, որ չվնասենք զորակոչին։ Ես պետք է ասեմ, որ այդուհանդերձ մենք հնարավորություն ենք ստացվել այս բոլոր հանգամանքները հաշվի առնելով նաև ընդունելության քննությունները տեղափոխելու եւ լրացուցիչ ժամանակ տրամադրելու մեր դիմորդներին պատրաստվելու այդ մեկ քննությանը, եթե նախկինում դրանք պետք է լինեին հունիս ամսին, ապա հիմա հուլիսին, բայց մեկ փուլով, նախկինում երկու փուլ էր, հիմա մեկ փուլով են իրականացվելու ընդունելության քննությունները։ Մագիստրատուրա եւ ասպիրանտուրա քննություններ լինելու են ընդունելության։ Այնտեղ արդեն բուհերը իրենց որոշումները պետք է կայացնեն եւ ուրեմն իրենք են որոշում թե ինչ կերպ կազմակերպեն այդ քննությունները ես գիտեմ որ բուհերը ավարտական քննությունները դիպլոմայինների պաշտպանությունները ամենայն դեպս ինձ հայտնի բուհերը հեռավար կերպով են իրականացնելու կամ հիմնականում հեռավար կերպով են իրականացնելու։ Վերջին հարցը այնուամենայնիվ մենք խոսեցինք շատ բավականին զգալի փոփոխությունների մասին։ Արդյոք դրա համար պետք չի լինի ազգային ժողովի ինչ-որ օրենքի փոփոխություն կամ պիտի գնաք դուք ազգային ժողով փոփոխությունների փաթեթով, թե բավարար է նախարարության որոշումը։ Ոչ նախարարության որոշումները բավարար չեն, մենք կառավարության որոշումների փաթեթ ենք հիմա նախապատրաստում հենց նման պայմաններում եւ այս տարվա համար այդ գործընթացները կազմակերպելու համար մենք դրանք հիմնականում համաձայնեցրել ենք կառավարության հետ եւ հնարավորություն ենք ստացել արդեն 3 եւ այսօր բարձրաձայնելու դրանց մասին թեպետ որոշումները այսպես իրավական առումով դեռ կայացված չեն մենք այդ փաթեթները հիմա նախապատրաստում ենք տանելու կառավարություն որ կարողանանք լիարժեք եւ իրավական առումով անթերի իրականացնել այս ամեն ինչը իհարկե փոփոխություններ պետք են որովհետեւ արտասովոր այս պայմաններում դրանք այդ փոփոխությունները եւ համակարգում փոփոխությունները զգալի են եւ դրանց համար կառավարության որոշումներ են անհրաժեշտ։ Այսինքն կառավարության որոշում, ոչ թե ազգային ժողովի։ Այո, կառավարության որոշում։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով Skype-ով մենք զրուցում էինք կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հետ։